Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa Lido Palms Resort and Spa առողջարան հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center Երբ շախմատիստը օրերից մի օր որոշեց երգել իմ նավակ երգը, նա ըստ սովորության երգեց իմ փոքրիկ նավակ A1, իմ փոքրիկ նավակ A3։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում Armenian Evening հաղորդաշարն է։ 5-շաբթի 22:30 մենք իհարկե միասին հանդիպում ենք, որպեսզի հյուրընկալենք ճանաչված սիրված մարդկանց եւ եւս մեկ հայկական երեկո անցկացնենք։ Մի անգամից ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հաղորդումը շատ յուրահատուկ է, շատ տարբերվող, որովհետեւ մեր մոտասեր հյուր է եկել մի ճանաչված, մի սիրված մարդ, բայց առայժմ ես իհարկե փակագծեր չեմ բացի, դրա համար ինչ եք անում դուք այս պայն դիտում եք մեզ, ինչ ենք անում մենք ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պայն սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն եւ վերադարձնում է լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք որևէ խնդիր եւ ցանկանում եք ձերբազատվել, մտածելու կարիք չկա, պարզապես պետք է դիմել 911 Detox Center։ Հեռախոսահամարն է 409 9011 Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է հարմարավետ համարներ եւ ամենակարևորը լողավազաններ տաք հանքային ջրով, այնպես որ պետք չէ այս ամառվա կեսին, չէ պետք է իհարկե գնալ մեզ մոտ հայրենիք, Հայաստան գնալ Հանքավան օգտվել այդ տաք ջրերից, նաեւ այստեղ կարող եք այդ ամենը անել։ Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիր առողջարան մեկ վայրում հարմարավետ համարներ եւ բոլոր հարմարությունները։ Հեռախոսահամարը 760 329 6033։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներին եւ փոքրիկ կարճատև դադարից հետո վերադառնում ենք եւ սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է Հայաստանի ժողովրդական արտիստ, սիրված դերասան, իմ ավագ ընկեր Հրան Թոխատյանը։ Հրան ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, թույլ տուր իհարկե մենք խոսենք հա դույով, եթե դեմ չես լինի։ Շնորհակալ եմ անչափ հրավերքս չմերժելու համար, կարճ ժամանակահատվածով էստեղ ես, ներկայացումներով եւ ժամանակ գտար եւ այսօրվա երեկոն կանցկացնենք միասին։ Դե քեզ մոտ չգալ չի կարող, որովհետև մեզ միլիոն տարի է, որ արդեն միասին ենք, իրար ճանաչում ենք, այնց որ շատ լավ։ Հրան ջան, մի անգամից իհարկե ուզում եմ խոսեմ ներկայացման մասին, քիչ առաջ արդեն ասեցի, ամսի 19-ին եւ ամսի 21-ին, հունիսի 19-ին, հունիսի 21-ին առաքել ներկայացման մասին է խոսքը գնում։ Խնդրում եմ մի քանի բառով պատմես, որտեղ է լինելու, ինչ է լինելու, որովհետեւ մեկ քանի օր է մնում, եթե կան տոմսեր իհարկե մեր հեռուստադիտողները անպայման իհարկե կարողանան ներկա լինել։ Ներկայացումը ես էլ ինձ համար առաջի անգամ եմ խաղալու այդ բեմում, չնայած գինե որ բեմը վաղուց կա, իմ շատ գործընկերներ եղել են ու գոհունակություն են հայտնել, այս անգամ մենք էլ Սամվել Թոփալյան խաղանք այդ բեմում, դա Pasadena AGBU Art Center-ն է, այդտեղ ենք խաղալու, այնպես որ բոլորին հրավիրում եմ
մի քիչ իրար հետ զրուցելու, մի քիչ իրար հետ խորելու այն ամենի մասին, ինչ որ վերջի տարիները կատարվում է Հայաստանում։ Շատ լավ, հետաքրքիր լինի, իսկ ժամը Ժամը 7:30։ Ժամը 7:30, սիրելի հեռուստադիտողներ, հունիսի 19-ին, հունիսի 21-ին AGB Performing Arts Center անպայման համեցեք, որպեսզի ներկա լինեք այս հրաշալի ներկայացմանը, պարզապես երկու բառով Հրանտ ջան, Արաքել, ինչի նույնացին է ներկայացումը։ Շատ չեմ ուզում իհարկե բացվել, բայց թե չուզում ես չբացվի։ Հիմնականում Արաքելի մասին է։ Ահա։ Ու մեր կարծիքով եւ հեղինակի Գևորգ Ալթունյան եւ ռեժիսորի Արտուրի Սահակյան եւ գործընկերոջս Սամվելի Թոփալյանը միջարից ասեմ, որ երկուսով ենք բերել դրա։ Մենք կարծում ենք, որ յուրաքանչյուրիս կյանքում պետք է լինի իր առաքելը, անպայման։ Գոնե մի առաքել լինի քեզ մոտ, որի հետ դու կարողանաս կիսվես քո ամենախորը մտքերով ու այն ամենի մասին, ինչի մասին որ մտածում ես, բայց մեկ չես բարձրաձայնում, հիմնականում կիսում ես այդ առաքելի հետ։ Ներկայացումը դրա մասին է։ Շատ լավ։ Ավելի շատ փակագծերի չեմ ուզում բացել, որտեղ կգան կտեսնեն։ Շատ լավ, եթե դեմ չես Սրան ջան, սիրելի հեռուստադիտողներ, շատ փոքրիկ հատված դիտենք, հա, գովազդային եւ որը հրավերք էսպես մեր ներկայացման, առաքել ներկայացմանը եւ այնուհետեւ կվերադառնանք կրկին տաղավար, խնդրեմ։ Բարև ձեզ, սիրելի Լոս Անջելեսի հանդիսատես։ Ողջույն, սիրով ուզում ենք տեղեկացնել, որ Հունիսի 19-ին եւ 21-ին 7:30 PM Pasadena-ի PM երեկոյան։ Pasadena-ի AGB սրահում տեղի կունենա Առաքել ներկայացումը նորովի հատուկ ձեզ համար անակնկալ։ հունիսի 19-ին եւ 21-ին AGB Performing Arts Center։ Սկիզբը 7:30 PM։ Տոմսերի համար զանգահարեք 818 265 0506 կամ այցելեք ticketmickey.com կայքը։ Առաքել ներկայացում բոլոր նրանց համար, ովքեր անտարբեր չեն Հայաստանի ճակատագրի նկատմամբ։ Սիրով սպասում ենք բոլորիդ։ Կգաք, թե չկներանանք։ Եվ այսպես կրկին վերադարձանք եթեր սիրելի հեռուստադիտողներ, դեռ իհարկե այսօր խոսելու ենք առաքել ներկայացման մասին, հունիսի 19-ին, հունիսի 21-ին համեցեք իհարկե անպայման ներկա լինեք այդ հրաշալի ներկայացման։ Հրանտ ջան, հիմա մի քիչ զրուցենք, եւ ոնց ասեցիր 100 տարի իրար ճանաչում ենք, այո, ես իհարկե քեզ որպես մարդ, թե որպես արտիստ քեզ շատ իհարկե հարգում եմ, սիրում եմ, դու յուրահատուկ մարդ ես, առհասարակ մեր ժողովրդի, որովհետեւ դու հայի յուրահատուկ տեսակ ես։ Շնորհակալ եմ Արմեն։ Արի մի քիչ գնանք հետ տարիներ առաջ, հարցը, որը տալիս են պարտադիր մեր հյուրերին, առաջի հարցը միշտ լինում է ով է եղել այն մարդը կամ մարդիկ կամ, չգիտեմ, կամ միջավայրը, որտեղ գտնվել է տաղանդը, հա, տվյալ պարագայում քեզ որպես դերասանի, եւ ինչ որ մեկը ասեց, այս երեխեն պետքա շարունակի եւ այլ, նու հաշվի առնելով իհարկե ընտանիքը ձեր, որը այդպես կապ չի ունեցել, հա, երևի թատրոնի կինոյի հետ, որովհետեւ եթե չեմ սխալվում, հայրիկը ավտոմեխանիկ, մայրիկը ինժեներ, այսինքն ոչ մի կապ չունի դերասանության հետ, բայց ոնց ստացվեց, ոնց եղավ, մի քիչ պատմես իհարկե։ Գիտես, եթե սկսենք ամենասկզբից, քանի որ տարիքս այնքան է, որ եթե սկզբից սկսենք դա 3 հաղորդման կերիկի, դա մար ավելի ամփոփ փորձեմ, ուրեմն 10-րդ դասարանում այն թվերին, երբ որ ես էի այդ ժամանակ երիտասարդ, այն ժամանակ մոդայիկ էր կավեին հասկացողությունը, ուհան, որով եւ մենք էլ դպրոցում տարվեցինք, ու դա էլ իր դերը խաղաց իմ հետագա մասնագիտության մեջ։ Հայրիկս ու մայրիկս բնականաբար շատ էին սիրում թատրոն, շատ էին սիրում կինո, բայց իրենք որևիցե կապ, անգամ պապիկով, տատիկով եւ այլն չի եղել թատրոնի հետ։ Ու ես էլ առանձնապես այնպես չէ, որ մանկության երազանք էր թատրոն, որովհետեւ մասնագիտությունս այլ է, ես ուսուցիչ եմ մասնագիտությամբ, անգամ դպրոցում եմ աշխատել մոտ 8 տարի, դասավանդել եմ, բայց հավաքվեց մի խումբ, որոնք որ նույն ձև էին մտածում, տարբեր բաների մասին, բայց նույն ձև էին մտածում եւ ստեղծվեց ակումբ։ Այն ժամանակ դա կոչվում էր տղամարդկանց ակումբ, որը հիմնված էր Պոլիտեխնիկ ինստիտուտի
կավեինի թմի վրա, այն ժամանակ շատ պոպուլյար Հայաստանում, ես դեռ այդ թմից չէի, իրենք ինձանից մի սեր են։ Այնտեղ Արայքն է Երնջակյան, Ռոբերտ Սահակյան, Վիգեն Ստեփանյան, շատ անուններ կարելի է տալ, որոնք որ այդ թմից էին ու թիմը մեծ ու դրա համար ակումբ հավաքվեց, որը գիտես այդ շրջանն էր, երբ որ կոմերիտ միությունն էր որոշում ամեն ինչ, որ ասեցին այդ ինչ տենց ակումբներ ընդունված չի, մի բան պետք է կոչվեք։ Ու չեմ հիշում կոնկուրսի որ քարտուղարներից մեկն էր կոմերիտ միության, ասեց դուք բեմի վրա ինչ որ համերգներ բաներ եք տալիս, չի ասեցինք, ասեց դե կոչվեք թատրոն, մենք է պրծնենք, դուք էլ պրծեք։ Կարճ կոնկրետ։ Ու այդպես հետագայում տրամադրեցին Մատենադարանի կողքը Երևանում շատ գողտրիկ մի անկյուն, մենք սկսեցինք շինարարությունը։ Մենք մեր ձեռքով կառուցեցինք Երևանի հիմա արդեն պետական կամերային թատրոնը, որը իմ օրանն է, իմ ամենասիրած տեղն է, իմ երիտասարդությունը 18 տարեկանից անցել է այնտեղ, ու մինչև հիմա կապերը կա, չնայած ինքս թատրոնի անդամ չեմ արդեն, ու իմ սերունդը։ Մենք մեծացանք, գնացինք, մեզ փոխարինեցին ավելի երիտասարդ սերունդը, հիմա արդեն կարծեմ 5-րդ սերունդն է։ Բայց դե կամերային թատրոնը իհարկե ձեզանից սկսած, իհարկե տաղանդավոր, շատ։ Հիմա ինքը մի քիչ ուրիշ է։ Կամերային թատրոնում աշխատում է կինս Լուիզա Ներսիսյանը, կամերային թատրոնում աշխատում է դստրիկս Լիլիթ Թոխացյանը, այնպես որ առաջին ներկայացման երբ որ գնացի անգամ պատկերացու հուզվել էի, արդյուն գնացա, որովհետև բեմի վրա, իմ կառուցած բեմի վրա տեսա իմ աղջկան, դա շատ հետաքրքիր էր։ Հրաշալի։ Այդպես, եթե երկու խոսքով… Այո, այդպես սկսվեց։ Հրան ջան, այդպես փաստորեն… Հա, կներես, իսկ բուն են մարդը, որը որ հիմք է ծառայել իմ բեմ գնալուն, դա Լեոնիդ Էնգիբարյանն էր։ Այն ժամանակ, այո, հայրիկս ծանոթ էր հետը, մտերիմ էին ու ես կարծեմ մի 5-6 տարեկան է գնացինք կրկես ու հայրիկս ծանոթացեց Լեոնիդ Էնգիբարյանի։ Այն ժամանակ դե ես էլ չէի պատկերացնում ով է իմ առջև, ում հետ եմ ես ծանոթանում, հետագայում արդեն մի քիչ մեծացա ու հասկացա թե ում հետ եմ ես ծանոթացել ու ինքը դարձավ ինձ համար ուղեցույց բեմ գնալու։ Շատ լավ։ Հրան ջան, մի այսպիսի հարց, տես, դու մենք խոսացինք իհարկե, որոշակի առումով իհարկե զուգատիպություններ շատ կա, որովհետև դե կավեն, նույնն էլ հա, ինձ մոտ էր կավեն, հետո Բրյուսովը էլի, հիմա տես, բայց այ մեր կավենի անդամները, ովքեր բավականին մեծ հաջողություններ էին հասել եւ այլ, իրենք սովորաբար դες ասացի պոլիտեխնիկ թիմի վրա, այսինքն հիմնվեց, հա, ակումբը, նայ թատերական, հա, որպես թատերական ինստիտուտ շատ քիչ մարդ է ավարտել, եթե պրակտիկապես ասել չեն գնում։ Ինչի, որովհետև այդ կավենի դպրոցից մենք իհարկե կանրադառնանք հետո բնականաբար արդեն շարմին, որտեղ ստեղծվեց դպրոցը շարունակեց կավենի, այ այդ կավենշիկները ոնց որ ինչու ոչ մեկ այդ թատերական գծով չեն շարունակել, այսինքն իրանք ամեն մեկը տարբեր ինստիտուտներից էին, էլի։ Գիտես, այնց դու ինքդ ասեցիր, ակումբը, տղամարդկանց ակումբը երբ որ հավաքվեց, այդ շատ տաղանդավոր մարդիկ ավարտել են բուհեր։ Մեզ մոտ կային բժիշկներ, հա, բայց ոչ թատերական, հա։ Թատերական ինստիտուտը ավարտած երկու հոգի կա, Միքայել Պողոսյանը և Եվգենիա Պատմամոգովան, լուսահոգի, այդ երկուսն էին, որ թատերական ինստիտուտ էին ավարտել, որոնց հետո գումարվեց Վիգեն Չալդրանյանը, էլ ուրիշ թատերական կրթությամբ մարդ չկար, մեր թատերական կրթությունը մենք սկսեցինք ստանալ արդեն տղամարդկանց ակումբում դառնալով կամերային թատրոն, որովհետև նույն դասագրքերով եւ այլն բոլոր վարժությունները, էտյուդները, այսինքն մենք ստացել ենք կրթություն։ Բնականաբար հետո երբ որ թատրոնը արդեն պետական կոչում ստացավ եւ այլն, իսկ պետական թատրոնում այն ժամանակ իրանք չկար աշխատելու, եթե չուներ թատերական կրթություն։ Կամ գոնե 80%-ը պետք է ունենային։ Իսկ հիմա ես չգիտեմ, ճիշտ ասած պետական թատրոնների հիմա ոճը չգիտեմ, ձևը չգիտեմ, բայց այն ժամանակ այդպես էր։ Ու դրա համար մեզանից շատերը գնացին տարբեր ստուդիաներ,
ունենալով բարձրագույն կրթություն, նաև ստանալով օրինակ ես եւ իմ 3 գործընկերները մենք գնացինք Հայֆիլմ կինոստուդիայի դերասանի ստուդիան։ Ահա, այդպես։ Հա, որպեսզի ունենալ այդ դիպլոմը, որպեսզի իրանք ունենանք աշխատել թատրոնում։ Թե ինչի հետագայում, օրինակ Արա Երնջակյանը հետո ավարտեց պոլիտեխնիկում դասավանդում էր, բայց ավարտեց նաև թատերական ինստիտուտը ռեժիսուրայի բաժինը, որովհետև բնականաբար ղեկավարում էր պետական թատրոն։ Դրա համար տենց դրա պետքությունը երբեք չենք զգացել, չնայած իմ կարծիքով կրթությունը շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Որովհետև ես կարծում եմ, որ բեմի վրա դերասանը պետք է ունենա առաջի հերթին մանուկ հասակում Աստված մի հատ պետք է ասենց կպած լինի, դա տաղանդն է, իսկ հետո արդեն ինտելեկտը։ Դա շատ կարևոր է։ Հա, ու իմ գործընկերները այն ժամանակվա կամերային թատրոնում ինտելեկտի պակաս չէր զգացվում, որովհետև բոլորը շատ հետաքրքիր, շատ խելացի ու շատ կարող մարդիկ էին։ Մեր պերիոդում էլ որոշ մարդիկ գնացին իրենց բուն մասնագիտությամբ, բայց շատերը մնացին թատրոնում ու մինչև այսօր դե շատերին մեր հեռուստադիտողները անգամ ճանաչում են նույն Միքայել Պողոսյանին, Գրիգոր Բաղդասարյանին, Արմեն Համբարձումյանին, որը որ իմ համ գիտեք մոտավորապես 60 տարվա ընկերն է, դա տարօրինակ է հնչում, ես հասկանում եմ, բայց 60 տարվա ընկերս է ու մենք մինչև այսօր միասին ենք աշխատում, պրոդյուսերն է մեր բոլոր ներկայացումների, մտահաղացման հեղինակն է, նույն Խաթաբալադան, Միակուլպաները, առաջինը եւ երկրորդը Ժանգոտ Բանալին, Արաքելը ու Այբենարանը մեր ամենակարևոր աշխատանքներից մեկը կյանքում, հիմա տեսեք, այնքան բան կա պատմելու։ Հա, բայց Հրանտ ջան, այդ լրիվ պատմում ես եւ մի քիչ կարոտ ասեմ, թե տխրություն, որ այդ դա կա, հիմա չկա դրանք։ Հիմա էլ կան։ Դե ախր կա, բայց ոչ այդ տիպի, հա, երևի ինչ որ նախագծեր գուցե։ Դե օրինակ տես Արաքելը։ Արաքելը, հա, նու Դա շարունակությունն է մեր մյուս ներկայացումների։ Ուղղակի ինքը ավելի ժամանակակից է, այսօրվա լեզուն է, այսօրվա հոգսերն են, այսօրվա դրվածքն է, թե երկրի, թե արտի երկրի ներկայացման մեջ, որովհետև եթե Միակուլպան իր ժամանակաշրջան ուներ, չնայած տես այն ժամանակ Միակուլպան 2002 թվականի ներկայացումը 2002-ից ու 15 տարի ամփոփող մնաց բեմում ու դա ամենամեծ ցավն էր, որ մեզանից շատերը նաև ես ապրում ենք, որովհետև ոնց կարող է ներկայացումը 15 տարի լինի բեմում ու ներկայացման իմաստը փոխված չլինի։ Այդ դա շատ վատ էր, լճացած պերիոդ էր ու մնաց ինքը։ Մինչև ծնվեց Միակուլպա 2-ը։ Դա մինչև հիմա գիտես մի տեսակ հանելուկային է մնում, բայց կար։ Ու նույնն էլ Արաքելն է, որովհետև Արաքելը մենք մի անգամ բերել ենք այստեղ։ Միացյալ Նահանգներ, որովհետև Արաքելը բեմադրվեց 2021 թվին։ Հա, 5 տարի արդեն, ահա։ Այո։ Ու պատերազմից հետո, 44 ծերա պատերազմից հետո, ընդ որում շատ հետաքրքիր է, Գևորգ Ալթունյան գրել էր իր կյանքում առաջի պիեսն էր։ Ու ասեց մի հատ կարդա խնդրում եմ, իսկ 20 թվականի պատերազմից հետո ես վերադարձա Արցախից ու որոշել էի, որ էլ բեմ չեմ բարձանա, այն ամբողջ ինչ որ այնտեղ տեսա, ինչը կատարվում էր այնտեղ երկրում, որոշել էի բեմ չբարձանալ։ Ու ասի Գևորգ ջան, գիտես ես, ասես չէ, մենակ կարծիքդ ասա, ասի լավ, վերցրեցի, դրեցի տանը, մոռացել էի։ Հետո մի օր ասեցի անհարմար է, ընկերս բանա խնդրել կարդալու, լսի կարդացի ու անմիջապես զանգել եմ Գևորգին, ասել եմ Գև, սա նոր երկրորդ շունչ ինձ բերեց, ես բեմ եմ ուզում ու այս ներկայացումն եմ ուզում խաղալ։ Ու ներկայացումը բեմադրվեց, խաղացվեց, բերեցինք այստեղ Միացյալ Նահանգներ, վերադարձանք, էլի շատ բաներ փոխվեց երկրում, ցավոք սրտի, էլ չկա Արցախը։ Ես շատերի պես գոնե մտածում եմ,
Նրա մասին, որ էլի նորից մի օր մերը կլինի Արցախը ու դա փոփոխություն բերեց ներկայացման մեջ Գևորգի հետ միասին աշխատեցինք այսօրվա հանդիսատեսը որը անցյալ անգամ եղել է այսօր կտենա լրիվ թարմացված առաքելը այլ թեմայով Շատ լավ Հրանտ ջան եթե դեմ չես խոսեցինք եւս մեկ անգամ առաքել ներկայացման մասին Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել սիրելի հեռուստադիտողներ հունիսի 19-ին եւ հունիսի 21-ին երեկոյան ժամը 7:30 AGBU Pasadena Performing Arts Center եւ մի փոքրիկ հատված հա կարող ենք դիտել դեմ չես մի փոքրիկ հատված ներկայացումից դիտենք որպեսզի ել ավելի պատկերացելի լինի այդ ամենը խնդրեմ Գիտես մեզ մոտ sense դեպքերում ասում են այո ով եմ ես Սատանա ես դու Սատանան բաբոտը ես լավ առաքել Ինչի գտեցի դա որովհետև կա նաև վատ Այս պարանի ձևը YouTube-ով ես նայել Գառնիկը ճիշտ է դու սխալ Ծանոթ ֆրազեր Եթե հերիք եղավ հասկացանք դիա Լավ ես քեզ հավատում եմ հավատում եմ Աստված ձեր համար շվեցարա Դուր բացի դուր փագի Լսի ինչից է որ դուք երրորդ մաս ունեք Առաջի մաս ունեք Երկրորդ մաս չունեք Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք եթեր, եւս մեկ անգամ հիշեցնում եմ առաքել ներկայացում հունիսի 19-ին եւ 21-ին։ Հրանտ ջան, մի հարց եմ ուզում տալ, տես, երբ որ դու խոսեցիր ինտելեկտի մասին, դե ինտելեկտը դա այն է, որ յուրաքանչյուր մարդ անկախ ժամանակահատվածից իր վրա պետք է աշխատի, շատ կարդա եւ այլ դա հասկանալի է, բայց գիտես ավելի շատ ձեր տարիքայինը մի քիչ ինձ թվում է ձեր ժամանակահատվածը մի քիչ էլ դեպի մեզ դե ես ավելի կրտսեր սերունդ եմ այնուամենայնիվ բայց ավելի անկեղծ էր ինչու որովհետև դուք այն ժամանակ երբ որ սկսում եք այդ ամենը հա նույն է դերասանություն եւ այլ բացի դրանից ուրիշ բան չկար այսինքն հիմա մի քիչ ավելի հեշտ է դերասաններն առումը որովհետև իրենք ավելի շատ հա դե սկսվեց իհարկե վերջի ժամանակահատվածում այդ սերիալներ եւ այլ այսինքն որոշակի առումով գումարի տեսանկյունից ֆինանսապես ավելի այսպես ապահոված են եթե կարելի ասել մի քիչ ավելի շատ տեղ կար ձեր մոտ այդ ժամանակ ավելի շատ չէր էնտուզիազմը հասկացողությունը քան հիմա որովհետև եթե կարծում ես իհարկե կարող սխալվեմ դա իմ սուբյեկտիվ կարծիքն է բայց հիմա երևի ավելի շատ արտիստը մտածում է նորմալ է դա իհարկե չի հարցը բայց գումարն առաջերտին երևի իսկ ձեր ժամանակ ինձ թվում է երևի ավելի շուտ արվեստն է եղել առաջին հերթին տես իմ ժամանակն էլ կարելի է կիսել երկու մասի առաջի մասը երբ որ կամերային թատրոնն էր դեր խորհրդային Հայաստան ես կամերային թատրոնի մասին եմ հիմա խոսում դա ուրիշ էր դա այն ժամանակ բնականաբար դե պատկերացա 6 տարի մենք շինարարության վրա ենք աշխատել 6 տարի չենք ստացել գումար հա ամեն մեկս մի փոքր տեղ ինչ որ մի քիչ աշխատում էր բայց ընդհանրապես թատրոնում գումարի մասին այն ժամանակ մտածելը ավելորդ էր չնայած կամերային թատրոնը բավականին թութ հաջողակ թատրոն էր շատ հյուրախաղեր էր գնում ներկայացումներ ունեինք մանավանդ այն ժամանակ ռուսերեն լեզվով այն ներկայացումներ որոնք որ խորհրդային միությունում տարվում էին նախկին սոցիալիստական լագերի երկրներ Հունգարիա, Լեհաստան, Հարավսլավիա եւ այլն ու գիտես դա հավելյալ վճար էր տալիս որը որ նու այն ժամանակ հնարավորություն էր տալիս սովետական թատրոնի փակագծերի մեջ որոշակիորեն նորմալ աշխատավարձ ստանալու։ Այդ հետո արդեն երբ որ փոխվեցին կարգերը, երբ որ երկիրը դարձավ անկախ, այդ ժամանակ ես ասեմ, որ երբ որ 90 թվին գնացին կամերային թատրոնից մեր սերունդը, ես էլ ուրիշ թատրոն գնալու մտադրություն չունեի, հետո թատրոնների վիճակը բավականին ծանր էր եւ այլն այդ թվերն էր 90-ականների դու էլ շատ լավ հիշում եւ ես սկսեցի զբաղվել բիզնեսով։ Հա ու
դա երկար պատմություն է, դրան չանդրադառնամ, բիզնեսով զբաղվեցի ու մենք շատ պատահական Արմենի հետ Համբարձումյան, որը ինքն էլ զբաղված էր բիզնեսով այդ ժամանակ, հանդիպեցինք Մոսկվայում։ Ու զրուցում էինք իրար հետ ու ասեցի, Արմ, գիտես, ամեն օր ինձ մոտ տպավորություն է անենց, որ գրպանս լցվում է այդ բիզնեսից։ Բայց այստեղը շատ կարևոր մի բան պակասում է ու ես վախենում եմ դրանից, որ ընդհանրապես գնա։ Արմեն ասաց, ես էլ եմ այդ կարծիքին ու մենք փորձեցինք հավաքվել, գիտես նվագախմբի տղաները ֆիլմում է, որ պատվալից բանից գալիս հավաքում են իրար դուրսի, հավաքվեցինք Միքայելին Պողոսյան, Վարամը Սահակյան, Արտուրը Սահակյան, նախկին կամերայինից են, բացի Վարամից իհարկե, ու ստեղծվեց Խաթաբալադար։ Այնքը այն ամեն ինչը ինչ որ կուտակվել էր հոգում, դուրս եկավ բեմի վրա ու մենք այդ լեզվով ու այդ ներկայացմամբ խոսեցինք հանդիսատեսի հետ։ Ու ինքը շատ մեծ հաջողություն ունեցավ ու այդ ժամանակվանից Արմեն Համբարձումյանը առաջինն էր թատերական աշխարհի մեջ, երբ որ մասնավոր թատերախումբ ստեղծեց այն ժամանակ ու մենք փորձում ենք այն բացատրել նախարարությանը, պետական թատրոններին, ինչպես կարելի է թատրոնով զբաղվել ու նաև գումար աշխատել։ Այդ դա շատ կարևոր է։ Ու հիմա ես մեծ գոհանակությամբ ու ուրախությամբ ասում եմ, որ Երևանում շատ շատացել են մասնավոր թատրոնները։ Կան լավերը, կան վատերը, կան միջինները, բայց դա նշանակություն չունի։ Այո, կարևորը կան, կարևորը որ իրենք այդ ապրելակերպը թատերական ոլորտում այսօր բավականին ակտիվ է։ Ու ես ուրախ եմ, ունեմ երիտասարդ ու շատ տաղանդավոր գոլեգաներ, որոնցից մեկը ինձ հետ այսօր բեմում է, Սամվելը Թոփալյանը, որը որ հրաշք դերասան է, ուղղակի հրաշք դերասան։ Շատ լավ։ Հրան ջան, հիմա մի քիչ թատրոնից էլի գանք դեպի այնուամենայնիվ մեր կյանքի կարևորագույն մի էտապ, հա, Կավենի մասին է խոսքը, ու այն մասին է, երբ 90-ականների այն սկզբից այդ տարիներին երբ հրաշալի մի թիմ ստեղծվեց եւ դու եղել ես մի լավ ընկերության, ինձ համար հարազատ, քեզ համար հարազատ, շատ շատերի շարմ ընկերության համահիմնադիրներից։ Մինչև հիմա։ Մինչև հիմա։ Շատ կարևոր է, մինչև հիմա։ Ես իհարկե այ ուզում եմ խոսեմ, երբ փաստորեն այդ ընկերությունում իրոք հավաքվեցին շատ բավականին տաղանդավոր մարդիկ, այսօր բոլորին իհարկե, շատ շատերին իհարկե բոլորը գիտեն, ճանաչում են եւ այլ։ Նույն սիստեմն էր ինչ որ կամերային տարբեր մասնագիտության տեր մարդիկ, հիմնականում բժիշկներ, բայց կային նաև պոլիտեխնիկ ինստիտուտից, սելխոզից, այսինքն էդի հավաքվեց այդ խումբը։ Խումբը հավաքվեց եւ իրոք սկսեցին ստեղծագործեցին բազմաթիվ իհարկե նախագծեր, դե իհարկե արդեն խոսքս դե միջև մեր բակը նաև մեր ձեռքի տակ հայտնվեց Հրան ջան, կար մի հաղորդում 220 վոլտ հաղորդում, հիշում ես, 220 վոլտ հաղորդումը բավականին շատ սիրված եւ դիտում էին բոլորը եւ Հրանտը այդ հաղորդման մեջ ուներ մի էջ, ինքը դե բազմաթիվ իհարկե կերպարներ է ստեղծել, այդ կերպարում ինքը պոետ արվեստագետ Ժերար Դեպարդյե, պոեզիայի ժամ։ Հրան ջան, մեր ձեռքի տակ հայտնվել է մի փոքրիկ հատված, այդ երկու, այո, մենք ուզում ենք քեզ փոքրիկ անակնկալ անենք 220 վոլտից, որը իդեպ դու վարել ես Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Լուրջ։ Այո։ Հիմա մենք միասին կդիտենք, մի քիչ իհարկե որակական առումով դե հաշվառելով 30 տարի անցել է ավել, հիմա եթե դեմ չես, միասին արի դիտենք այդ փոքրիկ հատվածը Ժերար Դեպարդյե, Հրան Թոխացյան, Միացյալ Նահանգներից։ Եկեք դիտենք եւ կվերադառնանք, կշարունակենք մեր եթերը։ Կարի ես արեց իր սև գործը, դա դիրոլի ռեկլամն է, իսկ Քենեդուն սպանեց հանցագործը, եթերում պոեզիայի ժամն է։ Բարև ձեզ։ Եթերում պոեզիայի ժամն է եւ ես այդ ժամի հայատ Ժիրայր Դեպարդյեն։ Ինչպես դուք հասկացաք, մեր հաղորդումը նվիրված է թատրոնին եւ ես այն վարում եմ Չայնա թատրոնից կամ ինչպես դա կասեն հայերեն, Թեյնիկ թատրոնից։ Եվ այդ կապակցությամբ
Ես ձեզ կընթերցեմ թատերասեր թթվասեր Վաղինակ Ստանիսլավսկու բանաստեղծությունը ես դիմավորեցի քեզ հեռադիտակով ժողովածուից, որը նա նվիրել է իր կնոջ Սեդա Ժիրարդոյի ամենօրյա գնումներին։ Բանաստեղծությունը կոչվում է Ամեն դեմքում դու դեմք ես։ Լսեք այդ։ Ես քեզ օդում սիրեցի, չիմանալով եկ ես, թե որ, ամեն դեպքում ճիշտ են արեկացին, փորձը միշտ էլ մնում է փորձ։ Ահա, դուք տեսնում եք սիրտս վառվեց քո բիբառից ժողովածուն, որտեղ տպագրված են չափից դուրս երկտողեր, բայց չնայած դրան ես այն գլխից որոշել եմ կարդալ ձեզ նրանք։ Այս երկտողը գրել է պոետ, վելոսիպեդ Մեխակ Հոֆմանը, այն կոչում է խոշոր աղը և ազատ հարված Արարատի դարպասին։ Լսեք, շունը գալիս է դանդաղ, շունը իր երգն է երգում։ Իսկ խոսքի օրինակ կամ խոսքի երկրորդ օրինակ, այս երկտողը գրել է կին տիկին Սուսո Պավլիաշվիլին, այն կոչվում է բանը բանից անցելը և նվիրված է Վասակ Վասիլչենկոյին, լսեք, Ժինովսկին չարբախում, օջախի բուրդ էր չպխում, իսկ մեր հաղորդումը մոտենում է իսկ ձերը ձեր տրամաբանական ավարտին, և քանի որ մեր հաղորդումը նվիրված է թատրոնին, ես չեմ կարող չկարդալ, ուղղակի ստիպված եմ կարդալ Սուֆլյոր տրոմբլյոր Օքսեմ Բելուշի կարոտել եմ չալպտուրիկ աչքերդ բանաստեղծությունը հարց չկա ժողովածուից, լսեք այդ։ Դու դակում ես կտրոնը ավտոբուսում և ճանապարհ անցնում կանաչ լուսին, մենք չենք ունենա անկախություն, եթե մնայինք քո հույսին։ Դե ինչ, այսքանից հետո ես ուղղակի խոսք չեմ գտնում, հիմա կար, բայց չեմ գտնում, ներողություն գտա, հետո, այսքանից հետո ես խոսք գտնում եմ և ավարտում եմ մեր թողարկումը, ձեզ հետ է, ձեր կողքին և միշտ ձեր մեջքին Ժիրայր Դեպարդիեն, Միացյալ Նահանգներից, բայ։ Կապես ինձ համար անակնկալից։ Որովհետև իրոք, չգիտեմ, այն բազմաթիվ դերեր այդ ամեն իհարկե դու ինչ կատարել ես, այն ինչ որ մենք անցել ենք, դա իհարկե հետաքրքիր էր, ես դլը տպավորության տակ եմ, շատ լավ։ Դե ամենայն դեպս իհարկե 200 Եթե հիշեցինք այն ժամանակվա մի փոքր կտոր։ Այո, իհարկե։ Լենին պապին մեռելը, ձմեր պապին մեռել չի։ Այո, դե հետաքրքիր էր ստեղծագործական, իհարկե ստեղծագործում ենք այդ ժամանակ հաճելի էր իհարկե, դե բնականաբար հետո գնաց արդեն մեր բակը, որը երևի դու էլ ինձ հետ կհամաձայնվես, որ երևի ոչ ոք չենք սպասում, որ այդ տիպի իհարկե կլինի այնինչ եղավ, բայց որտեղ նոր տարվա հաղորդում էր, ինքը դեռ ֆիլմ չէր, այո։ Նոր տարվա հաղորդում դարձավ, ընդունվեց ժողովրդի կողմից, Եվ սիրվեց, ու դրա համար հետո դարձավ արդեն ֆիլմ։ Շատ լավ, Հրան ջան, եւ եւս մեկ այսպես մի հարց եմ ուզում տալ, գիտես, սովորաբար ես քեզ դիմելով իհարկե դիմեցի որպես ժողովրդական արտիստ։ Ես գտնում եմ, որ իհարկե խոսքը գնաց, հիմա կոչումներ կարծում եմ եւ որքան գիտեմ չկա, թե կա դրանում չի հարցը, բայց այնուամենայնիվ ինչպես ես գտնում։ Ես իմ սուբյեկտիվ կարծիքով գտնում եմ, որ այնուամենայնիվ դա մի փոքրիկ բան է, որ արտիստին գնահատում ես դու, դրա համար կարծում ժողովրդական արտիստ կոչումը, ես գտնում եմ լավ, նորմալ, ճիշտ։ Դա իմ կարծիքն է իհարկե, դու ինչպես ես կարծում, առհասարակ ճիշտ է դա, թե այնուամենայնիվ եթե արտիստը, ապա հասկանալ է, որ արտիստը սիրված, ինքը մնում է սիրված, հասկանալ է, որ օրինակի համար, չգիտեմ, Ռոբերտ Դե Նիրոն չեն ասում Ամերիկայի ժողովրդական արտիստ, հասկանալ է այդ ամեն ինչը, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ յուրաքանչյուր արտիստ, մեծ արտիստ, լեգենդար արտիստ, տվյալ պարագայում իմ կողքին նստած է Հրան Թոքացյան, դա փոքրիկ ուշադրության նշան է։ Տես, իմ տեսակետը ասեմ։ Այո։ Ժողովրդական, վաստակավոր եւ այլն,
երբ որ կար դեր սովետական Հայաստանում, միության մասին չեմ խոսում։ Այո։ Սովետական Հայաստանում դա այն գնահատված դերասաններն էին, որոնք որ ստանում էին ու մեծամեծերի անունները կարելի է տալ որպես ժողովրդական արտիստ, որպես վաստակավոր արտիստ եւ այլն, տես ինչ դափնեկի, ինչ դափնեկի։ Տես այն ժամանակ դա ուրիշ էր։ Կոչման հետ միասին դերասանը ստանում էր որոշակի բաներ։ Բացի դրամային արտացոլումից, նաեւ բնակարան, մեքենա, հանգստյան տներ եւ այլն բավականին բան էր բերում իր հետ միասին։ Հետո արդեն երբ որ մենք անկախացանք, կոչումները մնացին, բայց այդ արտոնությունները վերջացան։ Այն ժամանակ երկիրն էլի վիճակի չէր այդ ամեն ինչով զբաղվել։ Դա ուղղակի կոչում մնաց որպես կոչում։ Այո, ու ցավոք սրտի, ես կարծում եմ, որ այն ժամանակ մենք ունեինք նաև նախարարներ մշակույթի, ես նկատի ունեմ արդեն անկախ Հայաստանի պատմությունը, որոնք որ ասում էին դե շամ ոսկորը տալիս ենք դերասանին, դրանով ձեները կտրում են, գիտես ավելի վիրավորական բան լսելը դա անիմաստ է ու դամար ես ինքս արդեն կոչումները ստացած էի, որտեղ վաստակավորը ստացել եմ դեր խորհրդային միության ժամանակ ու դամար իմ ձայնը տակ տեղից էր գալի, ես ասում էի, որ վերացրեք այդ կոչումները, պետք չեն իրանք, թող լինի մնացած երկրների պես, ինչպեսին եվրոպական երկրներն են, ինչպեսին նույն Միացյալ Նահանգներն է, որևէ մրցանակ, որևէ մեդալ պետականորեն, որը տրվում է գնահատական որպես այսինչ կամ այնինչ արվեստագետին, ոչ միայն դերասան, այլ ռեժիսոր, նկարիչ, երգիչ եւ այլն։ Դա ավելի գնահատելի է, քան այն կոչումները, որոնք որ այսօրվա օրով ճիշտ է վերջ դրվեց այդ ամեն ինչին, բայց որ կային, բայց ոչինչ չէին տալիս։ Դե հետո գիտես, ես իհարկե թույլ տուր քեզ հետ համաձայնվեմ իհարկե, բայց ու եկավ մի պահ, երբ որ այդ ամեն ինչը տրվեց մարդկանց, որոնք ոչ միշտ էին արժանի դրա, ու դրա համար այդ պլանկան կներեք այդ արտահայտության համար իջավ ու այսօր անգամ ես գիտես, ասենք դու չլինեիր, ես հաճախ փորձում եմ ասեմ անպայման չի ինձ ներկայացնել որպես հանրապետության ժողովրդական արտիստ։ Ոչ թե ամաչում եմ այդ կոչումից, ոչ։ Ես բարձենում եմ այդ կոչման։ Գնահատում եմ կոչումը։ Դա ես կոչում չէ, դու ժողովրդական արտիստ ես, ժողովրդից Այդ դրա համար անպայման չի, դա գերացելնի քո անվան։ Բայց ես քեզ հետ այո, դու ասեցիր այն ինչ ես էի ուզում ասել, վերջին տարիներին դա իրոք պրակտիկապես մի քիչ շատ քո ասած պլանկան իջավ եւ իհարկե զարմանում էր որ ինչու ոնց այո համաձայն եմ շատ լավ Հրանտ ջան եւ մեր հաղորդման ավարտին մի քիչ կցանկանամ իհարկե առաքել ներկայացման մասին դեռ կզրուցենք բացի այդ նախագծից այսքան որոշ ժամանակ փաստորեն դադար էր եւ դու լիմալի Երանդով արդեն գործի մեջ ես շարունակում ես ինչ նոր նախագծեր կան, էլ ինչ հետաքրքիր։ Ճիշտ է Արմեն ջան, ես շատ ցավում եմ, որ մոտ 3 տարի իմ կյանքից բացակայեցին առողջական պատճառներով, բայց հիմա էներգիայով լի վերադարձել եմ բեմ ու ուզում եմ կան հրավերներ նկարահանման ու ոչ միայն Հայաստանում, նաև Հայաստանից դուրս ու բնականաբար կա ներկայացումների ծրագրեր, այդ ծրագրերից ավելի քիչ կուզեի խոսել, որովհետև իրենք էլի հայտնի գործեր չեն, դասականներ չեն, այլ մերն են, ձերն են, հասկանալի։ Մեր իսկ հեղինակների կողմից գրված, որոնք որ կբարձրանան բեմ ու շատ շուտով։ Փաստորեն հիմա այստեղից կվերադառնանք ու ես կարծում եմ, որ ամենաուշը սեպտեմբերին կլինի երկու նոր ներկայացում։ Հրաշալի։ Հա,
թե որոնք կլինեն, ոնց կլինեն, դժվարում եմ ասել։ Իդեպ խոսեցիք ֆիլմեր նկարահանվել, ես ուզում եմ անպայման իհարկե նշեմ, որ բազմաթիվ ֆիլմերում իհարկե նկարահանվել է, իսկ ոչ միայն հայկական, նաև ռուսական ֆիլմերում ենք հաղորդումից առաջ իրել երեստադիտողներ, կարծում եմ բոլորդ իհարկե հիշում եք, զրուցեցինք մի հրաշալի ֆիլմ, նաև ֆիլմի մասին, սերիալ ֆիլմի Последний из Магикян ֆիլմը, որտեղ նույնպես հրաշալի Հրանտը մանավորում էր, այսպես լավ կերպար էր։ Հրան ջան, իսկ կա էլի փաստորեն դրսերից, էլի Ռուսաստանից կամ այլ երկրներից առաջարկներ ֆիլմերի կան։ Շատ եմ ցավում, որ այլ երկրներից այդքան էլ հրավեր չունեմ, որովհետև լեզվի խնդիր կա, ես այն սերունդ եմ, որոնց մոտ բացի հայերենից, մեր շատ հարազատ ռուսաց լեզուն էր, ավելի այն ժամանակ տարածված։ Ու դրա համար է Ռուսաստանը որպես ֆիլմերում նկարվելու համար ընտրված երկիր։ Ես շատ կուզենայի նկարվել տարբեր երկրներում։ Ինչի՞ չէ Հոլիվուդում շատ կուզենայի ձգտեի դրան, բայց ցավոք սրտի լեզուս թույլ չի տա։ Դրա համար հիմնականում ռուսական ֆիլմերն են։ Հրավերներ կան, այս 3 տարվա ընթացքում կային, բայց ես sense մռմռալով հրաժարվում էի, հիմա արդեն կվերսկսեմ։ Հրան ջան, ես իհարկե առողջություն եմ մաղթում եւ կարծում եմ դեռ քեզ շատ սիրում եմ բոլորը, կարոտել եմ բոլորը եւ դրա համար լի երանդով սպասում ենք նոր շատ նախագծերի։ Անպայման։ Եվ հիմա ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնենք, սիրելի հեռուստադիտողներ, հունիսի 19-ին եւ 21-ին առաքել ներկայացումը AGB Performing Arts Center երեկոյան ժամը 7:30 մեր հրաշալի Հրան Թոխատյանը եւ Սամվելը Թոփալյան նույնպես մեկ բեմում գնացեք վայելեք, որովհետև իրոք այս ամենի կարիքը մենք միշտ ունեցել ենք, ունենք եւ դեռ ունենալու ենք այսպիսի հրաշալի ներկայացումներ դիտելու։ Եվ հիմա արդից օգտվելով եւս մի փոքրիկ գովազդային տեսահոլովակ դիտենք, որը կպատմի ներկայացումից եւ կվերադառնանք եթեր։ Բարև ձեզ, սիրելի Լոս Անջելեսի հանդիսատես։ Բարև ձեզ հարազատներ, բարեկամներ, ընկերներ։ Անհամբեր սպասում եմ մեր հանդիպմանը։ Ապրիլին պետքա բերեինք ձեզ մոտ մեր առաքել ներկայացումը Սամվել Թոփալյան, բայց առողջության պատճառով չստացվեց։ Հիմա փառք Աստծո ամեն ինչ լավ է։ Ու Սամվել հետ որոշեցինք անպայման, անկախ ամեն ինչից պետքա գանք ձեզ մոտ։ Ձեզ ներկայացնենք մեր ներկայացումը, որտեվ լավն է, կարևոր է այն ամենի մասին, ինչ որ կատարվել է մեզ հետ այս վերջի տարիներին։ Դե ինչ, հունիսի 19-ին եւ 21-ին կհանդիպենք Փասադենայի AGB-ու Art Center-ում։ Անպայման եկեք, զրուցելու շատ բան կա։ Շնորհակալ եմ ձեզանից անչափ այսքան սպասելու համար։ Ահա եւ այսպես Հրան ջան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա երեկոյի համար, իրոք շատ հաճել էր քեզ տեսնել, երկար ժամանակ բավականին չենք տեսել։ Իմ ավակ ընկեր, ում ես միշտ այսպես հպարտանում եմ, որ դու կաս, հպարտանում եմ քեզանով եւ քո արվեստով եւ առասարակ իրոք այս փոքրիկ 3 տարին մոռանանք դնենք մի կողմ եւ հիմա նոր վերելքներ, նոր բեմեր, նոր ներկայացումներ եմ ցանկանում։ Ես էլ քեզ եմ շնորհակալ Արմեն ջան, որովհետեւ ասեցի միլիոն տարիներ մեզ կապում է ու այստեղ տարիքային տարբերությունը կապ չունի, որովհետեւ դու մեր բակի հեղինակներից, հիմնական հեղինակներից մեկն ես, մեր բակերի եւ ընդհանրապես քո արած աշխատանքները շատ կարեւոր են Հայաստանում ու հիմա վստահ եմ, որ այստեղ այն ինչ որ դու զբաղվում ես, անում ես լավ, այդ է ամենակարևորը։ Իսկ մեր հանդիսատեսին իսկապես կուզենամ հրավիրել ներկայացման, որովհետեւ ինքը մի քիչ տարօրինակ ներկայացում է, մեր մնացած ներկայացումների պես, որտեղ որ մենք միասին ենք խորելու, միասին ենք զրուցելու այն ամենի մասին, ինչի մասին, որ բուն իմաստն է ներկայացման։ Անկամ եթե կլինեն մարդիկ, որոնք համաձայն չեն լինի մտքի հետ, կունենան հնարավորություն դահլիճից ուղղություն տալ ներկայացմանը։ Դա շատ հետաքրքիր է։ Դա համար սպասում ենք ձեզ։ Շատ լավ, շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես պարզապես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին աջակցության համար եւ այնուհետեւ ավարտենք այսօրվա հաղորդումը Armenian Evening նախագծի ովանավորներն այն Van Detox Center կազմակերպությունը, որ օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն։ Զանգահարում եք 409 9000 911։
Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որը ձեզ առաջարկում է հարմարավետ համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով, մի խոսքով առողջարան մեկ վայրում։ Հեռախոսահամարն է 760 329 6033։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ ավարտում ենք այսօրվա մեր թողարկումը։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք իհարկե անպայման հաջորդ 5 շաբթի ժամը 22:30 AMJ հեռուստաընկերության եթերում։ Իսկ ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա մեր հյուրին, մեր շատ սիրելի Հրանտ Թոխացյանին անկեղծ հաճելի հարցազրույցի համար։ Մինչ հաջորդ 5 շաբթի։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa։ Lido Palms Resort and Spa առողջարան։ Հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։